Բանավանդ։ Ես առաջարկում եմ, որ մինչև 80 հոգու աշխատանքի ընդունման հայտերը ներկայացրած չլինեն, պարոն Խաչատրյանը չգնա, որովհետև մի օրում էլ կարելի է 80 հոգու բերել, հետո ցույց տալ։ Նկատի ունեք դա, դե իսկապես եկեք այնուամենայնիվ այդ մեղավորության կանխավարկածով չարաշնորթվենք, որովհետև մարդիկ միլիոնավոր դոլարների սարքավորումներ են ներկրելի, մեկ կարա ինձ բացատրի, ինչ իմաստ ունի մի քանի միլիոն դոլարի սարքա, ճիշտ եմ, չէ՞, հիշում պարոն Խաչատրյան։ Ինչ իմաստ ունի մի քանի միլիոն դոլարի սարքավորում ներկրել, մենակ նրա համար, որ տեսախցիկի առաջ ուղղակի բացում անել, հետո այդ մի քանի միլիոն դոլարի սարքավորումներ ինչ անել, հավաքել, տանել կամ տանել մետաղի ջարդոն հանձնել, որևէ տրամաբանություն ուղղակի չկա այդտեղ։ Ամեն դեպքում հայտերի մեզ վերաբերյալ որ տեղեկացումն է, ես ներկայացնեմ պարոն Խաչատրյան։ Շատ լավ։ Ես համաձայն եմ։ Պարոն Անանյան, մենք հույս ունենք, որ նոր ավելացած 51,000 աշխատատեղերին կավելանան եւս 51-ը, եւս 51-ը, եւ դրանք կլինեն ոչ միայն ստվերից դուրս եկածները։ Ես պարոն Խաչատրյանի վարկածով այդ 51,000-ի 1/5-ը նոր ստեղծված աշխատատեղեր են, դա իմ կարծիքով ընդհանուր առմամբ վստահելի գնահատական է, մյուս մասը ստվերից դուրս եկած աշխատատեղերն են, երկուսն էլ լավ է։ Այսինքն այնպես չի, որ պետքա այդպիսի բաներ կան, մեկնաբան, երկուսն էլ լավ է, եւ ստվերից դուրս եկածն է շատ պոզիտիվ, եւ նոր ստեղծվածն է շատ պոզիտիվ, այնպես որ մեր կանխավարկածը այն չի, որ հիմա ստվերում աշխատատեղ չկա, հույս ունենք այդ պրոցեսները զուգահեռ նաեւ տեղի կունենան։